Բարի երեկո, դուք դիտում եք հորցերագրի առաջին թողարկումը։ Հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակարակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 90 անգամ։ Այդ ընթացքում տարբեր տրամաչափի հրաձիգային զինատեսակների թալիկապահների ուղությամբ արձակվել է ավելի քան 1100 կրակոց։ Նոյեմբերի 19-ին շփման գծի հյուսիս արևելանուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ 1 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատարվել ասկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Նախագաբակո Սակյան այսօր ընդունել է 20 թվականի ապրիլի սկզբին հակարակորդի կողմից սանձազերծված պատերազմում հերոսաբար զոհված Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի հարազատներին։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ նախագահ Սահակյանը նշել է, որ Ռոբերտ Աբաջյանի և մյուս հերոսների սխրանքը ոսկե տարերով է գրվել մեր պատմության մեջ, մարմնավորելով հայ ժողովրդի անպարտ ոգին, հարինասիրությունն ու անձնվիրությունը։ Նույն աղբյուրի համաձայն նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է նաև Ռուսաստանը բնակ հայտնի նկարիչ Յուրի Գրիգորյանին։ Հանդիպմանը քննարկվել են Արցախում կերպարվեստի ոլորտին առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը կարևորել է Սփյուռքի նկարիչների մշտական կապը հայրենիքի հետ, ընդգծելով, որ այն նպաստում է և հայրենիքու մշակույթի զարգացմանը և Սփյուռքում հայապահպանման գործին։ Всю жизнь все картины, которые мы пишем, я пишу, непосредственно посвящены моей родине. Իմ բոլոր կտավները նվիրված են հայրենիքիս, Արցախին և մասնավորապես իմ ծննդավայր ծովատեղին։ Բոլորով իմ վերջերը ցուցահանդես է կազմակերպվել նվիրված իմ ծննդյան 70-ամյակին։ Նախագահն այդ մասին տեղյակել։ Շուտով մեծ ցուցահանդես կլինի նաև Արցախում, երևի ապրիլ-մայիս ամիսներին։ Ես 2 տարի մեկ լինում եմ Արցախում և հենց այստեղ եմ ոգեշնչվում։ Մենք փորձում ենք մեր կտավներով պատմել Արցախի մասին։ Շատերը, ովքեր չեն եղել Արցախում, մռայլ գույներով են ամեն ինչ պատկերացնում։ Բայց երբ տեսնում են գեղեցիկ բնանկարներ, իմաստուն ծերունիներ, երեխաներ, որոնց այստեղ շատ են սիրում, նրանք հասկանում են, որ դա իրոք ուրիշ է, այն չէ, ինչ տեսնում են հեռուստատեսությամբ։ Երեք փալի ավարտվել է Ֆոնետոն 2016-ի մոտ 700 կամավորների աշխատանքի շնորհիվ կարօրյա Ֆոնետոնի ընթացքում գրանցվել է 46,000 հեռախոսազանգ և հավաքագրվել է 1,340,000 եվրո հիմնականում Ֆրանսիայի, Շվեյցարիայի, Հունաստանի և Գերմանիայի նվիրատվությունների շնորհիվ։ 2016-ին նվիրատու ընտանիքների և կազմակերպությունների թիվը հասնում է 10,200-ի, ինչպես նաև ավելացել են 1,700 նոր նվիրատուներ։ Դրամահավաքի հասույթը կուղղվի ապրիլյան ռազմական գործողությունների արդյունքում Արցախի առավել տուժած համայնքների վերականգնմանը, սիրահայերի և իրաքահայերի օգնությանը, Հայաստանի Տավուշի մարզում իրականացվող գյուղատնտեսական ծրագրերի շարունակական զարգացմանը։ Ֆոնետոն 2016-ը շարունակվել է նաև նոյեմբերի 20-ից հետո, քանի որ հնարավորություն է տրվում մինչև 2017-ի հունվարի 15-ը նվիրատվություն կատարել Համահայկական հիմնադրամի կայքի միջոցով, գործում է նաև հատուկ հեռախոսահամար։ Հիշեցնեմ, հեռուստամարաթոն 2016-ը տեղի կունենա նոյեմբերի 24-ին, որը կանցկացվի Իմ Արցախը խորագրի ներքո։ Համազգային դրամահավաքի հանգանակությունները կնպատակաուղվեն Արցախի տուժած բնակավայրերի վերականգնմանը, խաղաբնակչության անվտանգության ու պաշտպանության ուղղված միջոցառումների, ինչպես նաև Արցախի բազմազավակ ընտանիքների համար առանձնատների կառուցմանը։ Կշարունակվեն նաև նպատակային հատկացումներով ծրագրերը Հայաստանում և Արցախում։ Հեռուստամարաթոնը կմեկնարկի Երևանի ժամանակով 22-ին և 12 ժամյա ուղիղ եթերով կհեռարձակվի Հայաստանի հանրային Արմենիա, Շանթ և Երկիրմեդա հեռուստաալիքներով, ինչպես նաև առցանց։ Վարչապետ Արայիկ Հարությունյանն ընդունել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարինքից հանրային խորհրդի անդամներին։ Նրանք Արցախում էին հանրային խորհրդի պատմության և մշակույթի էջեր ծրագրի շրջանակներում։ Առաջնագիծ ու պաշտպանության բանակի զորամասեր մեկնելուց առաջ մտավորականները զրուցել են Արցախի կառավարության ղեկավարի հետ և ստացել իրենց ուզող հարցերի պատասխանները։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին կից հանրային խորհրդի անդամներն Արցախում էին պատմության եւ մշակույթի էջեր ծրագրի շրջանակներում։ Դրանից առաջ մտավորականներին Ստեփանակերտում ընդունել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության ղեկավարի խոսքով առաջնագծում հերթապահող զինվորի համար հայտնի մտավորականի հետ հանդիպումը կարևոր է։ Նման հանդիպումներից զինծառայողներն ուժու կորով են ստանում եւ առաջադրված խնդրին մոտենում կրկնակի պատասխանատվությամբ։ Նպատակը բնականաբար մտավորականության և զինծառայողների միջև կանոնավոր սերտ կապ հաստատելն է իշահ բանակի։ Բանակում շատ կարևոր է զինծառայողների հայրենասիրական դաստիարակությունը, հայրենաճանաչության խնդիրները, կրթահարուստավորչական մթնոլորտի պահպանումն ու զարգացումը, և այս ծրագիրը միտված է բոլոր այս խնդիրների լուծմանը։ Սա գործնական օրինակ է այն բանի, թե ինչպես հասարակությունը կարող է իր օժանդակությունը բերել բանակին։ Հանդիպան ընթացքում հանրային խորհրդի անդամներն իրենց ուզող հարցերի պատասխանները ստացել են առաջին ձեռքից։ Վարչապետը խոսել է ապրիլյան արճակատման, դրանից հետո կատարված աշխատանքների, տնտեսական ծրագրերի, ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղղված բանակցությունների և սահմանադրական բարեփոխումների մասին։ Անդրադառնալով փոխզիջումների մասին շրջանառվող խոսակցություններին, Արայիկ Հարությունյանը հիշեցրել է, Արցախում ազատագրված տարածք հասկացություն չկա, ամենահաջողված վերաբնակեցման ծրագիրն էլ Քաշաթաղի շրջանում է։ 2007 թվականի Քաշաթաղի շրջանի բնակչությունը եղել է 7000, այսօր արդեն 11000։ Ոչ թե նրա համար, որ ինչ-որ ստրատեգիական եք նշանակում, ոչ, քանի որ ենթակառուցվածքներն այնտեղ ավելի հեշտ է ստացվում, կա արդեն գոնե դպրոց, կա գոնե հնարավորություն կա։ Իհարկե նաև որոշ նախկին գյուղեր, որտեղ եղել է հնարավորություն, փորձում ենք զարգացնել, բայց գումարային առումով ինչքան մեր հնարավորությունները ներում են, մենք փորձում ենք վերաբնակեցնել։ Ինչքան արտագաղթ լինում է դրա չափ կամ մի քիչ էլ ավել վերաբնակեցում, մենք կարողանում ենք ապահովել, եւ դա շարունակական է լինելու։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին կից հանրային խորհրդի անդամներն արդեն 6 տարի անընդմեջ լինում են Պաշտպանության բանակի բոլոր զորամասերում։ Դասախոսությունների այս անգամվա թեման չի շրջանցելու նաև Ազգբանակ գաղափարախոսությունը։ Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրենը համոզված է, հենց այս գաղափարախոսությամբ է ազգը հաղթում։ Վերջին օրինակն ապրիլյան պատերազմն է։ Նեղ մտավորականների մակարդակով, երբ որ մենք իրականացնում ենք, հիմա խնդիր է դրվում համահայկական իմաստով ազգ բանակ հարաբերությունները միանգամայն այլ հարցության վրա տեղափոխել, որտեղ մենք նոր մարտահրավերների առջև ենք կանգնած և խնդիրը լուծել միայն հնարավոր է այդպես։ 90-ական թվականների մեր հաղթական ժամանակաշրջանները դրա վկայություն են, և ընթացիկ տարվա ապրիլյան դեպքերը ևս դրա վկայություն են։ Երբ որ մենք ազգ և բանակ ենք, այն ժամանակ հաղթում ենք։ Հանդիպման ընթացքում Արցախում հանդես գալու պատրաստակամություն են հայտնել թատրոնի և երաժշտարվեստի ներկայացուցիչներ։ Առաջարկությունները վարչապետ Արայիկ Հարությունյանն ընդունել է դրանք կյանքի կոչելու տրամադրվածությամբ։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Մանկական Եվրատեսիլ 2016-ի պրոֆեսիոնալ և պատանին ժյուրիները, ինչպես նաև փորձագետների քվեարկության արդյունքում, Հայաստանի ներկայացուցիչներ Անահիտ Նումերին վաստակել են 232 միավոր և զբաղեցել երկրորդ հորիզոնականը։ Մալթայի մայրաքաղաք Վալետայում կայացած մրցույթում նրանք ընդամենը 7 միավորով են զիջել մրցույթի հաղթող ճանաչված Վրաստանի ներկայացուցչին։ Մերի Վարդանյանն ու Անահիտ Ադամյանը կատարել են Ավետ Բարսեղյանի և Նիկ Եգիբյանի հեղինակած «Տարբեր երգը»։ Այսքան է, որ ծրագրի հիմնական թողարկումը ժամը 20-ին է։ Հանրապետության տարածքում կդիտվի անպամածություն, հնարավոր են թույլ տեղումներ, Շևարդյանում 3-ից 8 մետր արագությամբ հյուսիս-արևելյան քամի, 8-ի ջերմաստիճանը, գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 1-ից 6 աստիճան տաքություն։